Իրավական շաբաթ։ Սննդի մի շարք տեսակների դեպքում չկան անվտանգության երաշխիքներ, որոնք են այս ոլորտում առկա ռիսկերն ու դրանց պատճառները։ Ինչու հասարակական կազմակերպությունների գործունեության համար էական նշանակություն ունեցող նոր օրենքը մինչ օրս կյանքի չի կոչվել։ Այսօր շուկայում սպարողին հասանելի մի շարք սննդատեսակներ մեծապես վտանգավոր են հանրային առողջության համար։ Թեև սրա վերաբերյալ տարիներ շարունակահազանգում են մասնագետները, սակայն կարծես սայլը տեղից չի շարժվում։ Դրա պատճառներից մեկն էլ կոռուպցիոն ռիսկերն են։ Թեմայի վերաբերյալ մասնագետների հետ զրուցել է Աստղիկ Կարապետյանը։ Մանրամասներ ռեպորտաժում։ Երևանյան հայտնի գումի շուկայի մսի տաղավարների 80% գտնվում է բարձր ռիսկային գոտում։ Ավելին, ռիսկի հայտնաբերված մակարդակը չի երաշխավորում սպարողների առողջության ապահովումը։ Այս շաբաթ նման հայտարարություններ տարածել սննդի շղթայի ռիսկերի գնահատման տեղեկատվական վերլուծական կենտրոնը։ Իսկ այս ոլորտի նախկին համակարգողներից Գրիգոր Գրիգորյանը, խոսելով ոլորտում առկա կոռուպցիոն ռիսկերի մասին, օրինակ է բերում հենց նույն շուկան։ Մոտենանք ցանկացած մսավաճառի, հա, ասենք նա ցույց կտակ ձեր սերտիֆիկատը, մսի չկա, ոնց է այդ միսը տեղափոխել, ասենք Աշտարակից Երևան։ Պարզ է արդեն, որ վերահսկողություն չկա ճանապարհի վրա, որտեղ եթե տեսնեին, որ միսը տեղափոխում, պետքա կայնացնեին, չեն կայնացրել, չկա վերահսկողություն։ Կա անասնաբուժական պետական տեսչություն, որը ստուգում է մսի ու մսեղիքի սերտիֆիկատները։ Մարզային մակարդակով պետքա սերտիֆիկատը տրվի, եթե չի եկե սերտիֆիկատը, ուրեմն չի տրվի, ոնց է դուրս եկե մարզից, արդեն ձեզ մեկ ռիսկ։ Ստեղ ոնց են շուկայում ընդունել, շուկայի անասնաբուժական ծառայությունը ու Երևանի տեսչությունը, երկրորդ կետը, ինչի են ընդունել են, չեն տեսել, լավ գիշերն են բերել, ասենք թե, ինչի են թողնում վաճառվի։ Սննդի անվտանգության ոլորտում զարգացող մի շարք երկրներում փորձագիտական գործունեությամբ զբաղված իրավաբան Քարլ Ուլբրիխտը նույնպես խոսում է պատշաճ վերահսկողության խնդիրների մասին։ Ռիսկերը լինում են, երբ որ համակարգը նորմալ չի աշխատում, երբ որ համապատասխան մամիններ պատշաճ չեն աշխատում և այսինքն չեն անցկացնում նորմալ հսկողություն։ Օրինակ Տաջիկիստանում կա մի օրինակ բերում, երբ որ գնացի գործարան, այնտեղ մշակում էին նուրբ եշիկները և նման բանը մսամթեք, և տեսա շատ պրիմիտիվ պայմաններ, հիգենիայի նորմերին ոչ համապատասխան, չգիտեմ, կեղտոտ պայմաններ, սանրանը չէ աշխատում, ֆաշը սենց դրած ծաբանը տականում է, չի մշակվում ժամանակին, ինչ զամացա, ու հետո դնորինի հետ զրույց եմ անցկացնում, ասում եմ, բայց ես չի անանգսացնում, բանը սնդի անվտանգության ծառայության բանը տեսուչն է, ասում է չէ։ Գրիգոր Գրիգորյանը խոսում է նաև ներմուծող սննդամթերքների դեպքում կատարվող խախտումների մասին, երբ օրինակ սննդամթերքը նախևառաջ ստուգվում է մաքսային մարմնի աշխատակիցների կողմից և հետո միայն սննդի մասնագետների, մինչդեռ պետք է լինի հակառակը։ Մենք մեր մոտ պրոցեսը այլ է, մենք բերում ենք երկիր, ենք մտցնում, նոր սկսում ենք ստուգել, ինքը վտանգավոր է թե չէ, անասնաբուժական ու բուսասանիտարական, սանիտարական, բուսասանիտարական ծառայությունները չունեն տերմինալ սահմանում, այնինչ դա սխալ պրակտիկա է, մաքսայինի տերմինալը գտնվում է երկրի ներսում արդեն, մաքսային ստուգում պետք է անցնի միմիայն այն ապրանքը, որը ճանաչվել է սանիտարական և բուսասանիտարական տեսակետից անվտանգ, եթե ճանաչվի անվտանգ, խնդրեմ, գնում է մաքսային։ Մեր այն հարցին, թե ոլորտում առկա ռիսկերը որքանով են բխում օրենսդրական դաշտի անկատարությունից, փորձագետները նշում են, որ թեև մեր օրենքները կատարյալ չեն, սակայն դրանց կիրառելության դեպքում հսկայական դրական արդյունք կարող է լինել։ Մյուս կողմից Գրիգոր Գրիգորյանը մեկ այլ գործոնի մասին է խոսում։ Կոռուպցիոն ռիսկերը գալիս են հենց գիտեք ինչից, երբ որ մարդը չի գիտակցում, առաջինը չի գիտի, երկրորդը չի գիտակցում արարքի, իր արարքի հետևանքները, հա, օրինակ ես հիշում եմ մի հատ կին խնդրում էր, ասում էր, պան Գրիգորյան, ինձ մի ազատեք աշխատանքից, էլի, ես լավ մասնագետ եմ, ասում էի, կներեք, դուք
մանկավարժական բուհ եք ավարտել, դուք դասատու եք հայրեն լեզվի, դուք ոնց կարող եք սննդի մասնագետ լինել։ Ասում եմ, վա ինչ եք ասում, ես սնունդը որ տենում եմ, ես սրտով ազգում եմ, որ ինքը լավնա թե չէ։ Կարլ Ուլբրիխտը նշում է, որ թեև այս ոլորտում ռիսկերը զրոյացնել հնարավոր չէ, սակայն հնարավոր է առավելագույն դրական արդյունքի հասնել։ Եթե այդ համակարգը նորմալ աշխատում է, նվազեցնում ես։ Եթե այն որ ընկով նշված է, այո, ես ռիսկերի պետք է ստուգել, մտնել գործարան և նորմալ բան անցկացնել ստուգումը, եթե լինում է, այո, ինչ ես նում ես, եթե չի լինում իրականում, ապա ռիսկը մեծ է մնում, թե խանութում, թե գործարանում, թե սահմանի վրա, բանը, ապրանքը որ ներմուծվում է, ամենտեղ պետք է այդ սկզբունքը կիրառվի։ Հասարակական կազմակերպությունների մասին նոր օրենքի նախագիծն ուղարկվել է ազգային ժողով դեռևս նախորդ տարի, սակայն որևէ տեղաշարժ չի նկատվում։ Թե որ փուլում այն գտնվում և ինչ կարևորագույն խնդիրներ են կարգավորվում այս նախագծով, պարզել է մեր թղթակից Ալիսա Չիլինգարյանը, մանրամասնել ռեպորտաժում։ Արդեն իսկ ազգային ժողով ուղարկված հասարակական կազմակերպությունների մասին նոր օրենքի նախագիծը քննարկվել է մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նիստում և դրական եզրակացություն է տրվել դրան։ Այս մասին մեծ զրույցում նշում է հանձնաժողովի նախագահ Էլինար Վարդանյանը, սակայն օրինագծի քննարկում ազգային ժողովի լիագումար նիստում ուշանում է, իսկ թե երբ քննարկման կդրվի, կորոշի ազգային ժողովի նախագահը, այսինքն դեռևս անորոշ է այս կարևոր օրինագծի ճակատագիրը։ Նախագիծը ազգային ժողովում է այս տարվա սկզբից և ի տարբերություն այլ նախագծերի, թերևս այդքան էլ երկար չգտնվեց ազգային ժողովում, չնայած աշխատանքները իրականում նախագծի վրա շատ երկար էին տարվել, մի քանի տարի է ինչ նախագծի վրա աշխատում էին հասարակական կազմակերպությունները և արդարադատության նախարարությունը։ Խնդիրն է անումն է, որ նախագիծը իր վերջնական տեսքով, որքան էլ որ ընդունելի լինի հասարակական կազմակերպությունների համար, այնտեղ կային մի շարք դրույթներ, որոնք որ ակնհայտորեն պետք է լրամշակվեին, ինչպես օրինակ կամավորության մասին դրույթներ։ Օրենքի փոփոխությունների շնորհիվ հնարավոր կդառնա լուծել հասարակական կազմակերպություններին հուզող մի քանի գլխավոր հարցեր։ Իրավաբանների հայկական ասոցիացիայի անդամ փաստաբան Մարատ Ատովմյանը էապես կարևոր որում է այս օրենքի ընդունումը, ընդգծելով այն հանգամանքը, որ նոր օրենքը մեծապես նպաստելու է կազմակերպությունների կենսունակությանը։ Ցավոք սրտի մեզանում ի տարբերություն մի շարք երկրների պետությունը չի աջակցում հասարակական կազմակերպություններին և հիմնականում գերազանցապես արտաքին կամ միջազգային կազմակերպությունների կողմից տրամադրվող դրամաշնորներով են հասարակական կազմակերպությունները իրենց ծրագրերը իրականացնում, գործունեությունը ապահովում, եւ եթե հնարավորություն տրվի, որ նաեւ ասենք հասարակական կազմակերպությունները իրենց կանոնադրական նպատակները իրականացնելու համար հնարավորություն ունենան առանց ընկերություններ հիմնադրելու ձեռնարկատիրական գործունեություն իրականացնել, դա կարող է մեծապես նպաստել հասարակական կազմակերպությունների կայունությանը, ֆինանսական անկախությանը, որպեսզի իրենք այդքան կախված չլինեն ուրեմն արտաքին դոնորներից։ Կարևոր բարեփոխումներից մեկը վերաբերում է հասարակական կազմակերպությունների դատարան դիմելու լիազորություններին։ Իդեպ, օրինագծի երկարատև քննարկումների պատճառը եղել է նաև այս դրույթի վերաբերյալ անհամաձայնությունները։ Էլինար Վարդանյանը հայտնեց, թե փորձեր են արվել ամփոփել բոլոր առարկություններն ու առաջարկները և ի վերջո դրական եզրակացություն տալ կողմերի համար ընդունելի տարբերակին։ Համաշակված տարբերակում ընդգրկվեց շրջակա միջավայրի հարցերով դատարան դիմելու հնարավորությունը հասարակական կազմակերպությունների համար, որը իրականում լուրջ քայլ է օրենքում, թեև ես գտնում եմ, որ պետք է դա այսպես նախադեպ հանդիսանա այլ ոլորտների համար և միայն շրջակա միջավայրի պաշտպանության ոլորտով չսահմանափակվենք, բայց այսպես փորձարկելուց հետո նաև ընդգրկվեն այլ ոլորտներ, ինչու՞ չասենք սպառողների շահերի պաշտպանության հետ կապված և այլն։ Մարատ Ատովմյանը ներկայացնելով օրինագծի կարևորագույն կողմերը հույս է հայտնում, որ օրենսդիրը այս նստաշրջանում օրակարգային կդարձնի հարցը։ Շատ լավ կլներ, եթե օրինակ հասարակական կազմակերպությունները հանրային շահից ելնելով հնարավորություն ունենային դիմեն դատարան, հա, և բողոքարկեն օրինակ այս կամ այն պետական մարմնի կայացրած որոշումը, քանի որ ասենք հա մենք չունենք այդ սուբյեկտը օրենսդրեն ամրագրված, որը կարող է հանրային շահը պաշտպանելու նպատակով ասենք տվյալ պարագայում պետական կամ տեղական ինքնակառավարման մարմնի կայացած որոշումը բողոքարկի։ Այն ինչ առանձնացրել է իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեք լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։